Վաշինգտոնում դրվել էր նաև Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջազգային մեխանիզմ ստեղծելու պահանջ։ Այո։ Խուսափել նաև դրանից։ Մեծ է հավանականությունը Ադրբեջանը ցանկանում է ամեն կերպ խուսափել դրանից, ոչ միայն նրանք ակնհայտ հայտարարում են, որ ամեն ինչ անելու են, որպեսզի դա որպես ներքին հարց դիտարկվի եւ ոչ մի միջազգային մեխանիզմ չլինի։ Այս հարցում ես որոշակյալ լավատես եմ, կարծում եմ Ալիևին կստիպեն, որպեսզի նա նստի բանակցությունների սեղանին Արցախի ղեկավարության հետ, Արցախի կողմից նշանակված ներկայացուցիչների հետ եւ կստիպեն, որպեսզի դա լինի միջազգային ձևաչափ։ Այլ հարց է, թե ինչպես դա կներկայացվի, գուցե Ադրբեջանի հնարավորություն տան, որ այդ ձևաչափը հանրային չլինի, գուցե Ադրբեջանի հնարավորություն տան, որ այդ հանդիպումները լինեն փակ կամ հանդիպումների մասին լինի 1-2 նախադասություն, չնշվեն, որ այնտեղ սեղանի շուրջ նստած են եղել դեպի Ֆրանսիայի կամ Գերմանիայի ներկայացուցիչները, բայց այն, որ նրանք նստած կլինեն, ես համոզված եմ։ Այսօր Եվրոպական խորհրդարանն է քննարկում նաև Լաչինի միջանցքում անցակետի հարցը, եւ կա արդեն Ժոզեփ Բորելի հայտարարությունը, որ անօրինական է այդ անցակետը համարվում։ Ում է այս ազդակը հասցեագրված։ Կարծում եմ առաջին հերթին հենց Ադրբեջանին, եւ նաեւ որպես երկրորդական հասցեատեր Ռուսաստանին, որը փաստացի ոչ միայն արդեն Հայաստանն է ասում, ամբողջ աշխարհն է ասում, որ չի իրականացնում իր գործառույթները, որոնք պետք է իրականացներ, եւ այստեղ իհարկե Եվրամիությունը փորձելու է իր շահերից ելնելով, փորձելու է որոշակի առումով հնարավորություններ ստանալ մասնակցելու այդ գործընթացին։ Շատ լավ կլիներ, եթե Հայաստանը կարողանար եւ Արցախը կարողանային այս մի փոքր կապիտալը, որը ձևավորվել է, իրացնել եւ ստանալ այնտեղ միջազգային ներկայություն, բայց դա դեռևս մենք դեռ բավական հեռու ենք դրանից, տեսնենք ժամանակից հետո։ Դե կա նաեւ Հայաստանի արտգործնախարարության հայտարարությունը այսօրվա, որը ավելի շատ ռուսական կողմին է հասցեագրված, որ խախտվում է հրադադարը ռեժիմը Լեռնային Ղարաբաղի շուրջ, եւ ռուս խաղապահները այդ մասին ֆիքսում են այո այդ խախտումները, բայց այլևս ոչինչ չեն ձեռնարկում։ Ակնհայտ է, այո, որ ոչ միայն Հայաստանի արտգործների նախարարության, նաև առաջքննություն էր գնում որոշ ժամանակ առաջ նաև Արցախի նախագահի հայտարարությունը, մենք հիշենք, ուղղված ռուսական կողմին, ակնհայտ է, որ հայկական կողմերը Արցախը եւս Հայաստանի հետ սկսել են որոշակի, ասես, ավելի կոշտ դիմել Ռուսաստանին եւ սկսել են Ռուսաստանին մեղադրել, որ նրանով, որ նրանք իրենց գործառույթները չեն իրականացնում, եւ ես դա կապում եմ այսօրվա Բորելի հայտարարության հետ, ես այդ ընդհանուր մտնոլորտը կապում եմ նաեւ Եվրամիության որոշակի հետաքրքրվածության հետ։ Իհարկե Արցախի հարցում մենք այսօր ունենք բավական լուրջ ընկալման խնդիր աշխարհում, որովհետեւ ես բազմիցս նշել եմ, նորից կրկնեմ, որ Արցախը բոլորի համար որպես տարածքային վեճ է ընկալվել, եւ այժմ Հայաստանը փորձում է դա վերափոխել իրավունքների եւ անվտանգության խնդրի, հուսանք, որ ժամանակի ընթացքում դա կստացվի։ Այնուամենայնիվ, կապված Ուկրաինայի պատերազմի հետ, այս հարցում այն ընկալմամբ, որը եղել է մինչև հիմա, այսինքն որպես տարածքային վեճ, մենք աջակիցներ չունենք, իրականությունը դա է։ Հիմա գանք ներս եւ այսօրվա դրամատուրգությունների մասին մի փոքր դատողություններ անենք։ Բանակցությունների այս մտնոլորտը ընդդիմության ակտիվանալու շանս տալիս է, թե ոչ։ Չեմ կարծում, ընդդիմությունը, ասելով, եթե նկատի ունենք խորհրդարանական ընդդիմությանը, խորհրդարանական ընդդիմությունը հայ ղեկավարական դաշնակցության այսօրվա, այո, տեսեք, խնդիրն այն է, որ այդ քաղաքական հատվածը իր քաղաքական կապիտալը սպառել է, այն իր քաղաքական կապիտալը սպառել է պատերազմից հետո անընդհատ փորձելով իշխանությունը վերցնել, եւ այստեղ նրանք ծախսել են բավական մեծ ռեսուրսներ, օրինակ շատ դեպքեր կան, երբ նրանք, դե ես դա նկատի ունեմ, բանակցությունների ներկայիս հեղեղուկ վիճակը նորից այդպեսի շանս է առաջացնում։ Չէ, ես չեմ կա, ես համաձայն չեմ այդ գնահատականի հետ, բանակցությունների ընթացքը ընդհակ առակը փակում է նրանց ճանապարհը իշխանության համար պայքար մեղելու, որովհետեւ բանակցությունների այս արագացված ընթացքը եւ ակտիվացումը միջազգային խաղացողների ուշադրությունը սևեռում է կայունության վրա, որովհետեւ եթե չլինի կայունություն Հայաստանում կամ Ադրբեջանում,
ապաբանակցությունների ընթացքը շարունակելը շատ ավելի բարդ կլինի։ Այս առումով նրանք կորցնում են նաև միջազգային այն հավանականությունը, որ կարող է միջազգային ուժերից մեկը կամ ուժային կենտրոնից որևէ մեկը նրանց վրա խաղադրույք կատարել։ Այսինքն նրանք ոչ միայն կորցրել են ներքին ռեսուրսը, նրանք կորցնում են նաև արտաքին ռեսուրսը, իհարկե իրենցից չկախված երկրորդ դեպքում, աշխարհակահաղական իրավիճակից կախված։ Առավել ևս, որ այն դեմքերով, որոնցով նրանք փորձում են ներկայանալ հանրությանը, արդեն, այսպես ասեմ, անիմաստ են նույնիսկ մտածել նրա մասին, որ կարող են քաղաքական դիվիդենդներ հավաքել։ Այսօր նորից ցուցքի ուղղությամբ կրակոց է եղել։ Այո, ոչ մեծ ցուցքի ուղղությամբ, ես ձեզ մոտ գալուց առաջ կարծեցի նաև, որ Արցախում են կրակոցներ եղել, կարծես Մարտակերտի ուղղությամբ։ Սա դրանքների հերթական փուլն է, ինչը ոչ պետք է մեզ զարմացնի։ Ինչպես ասեմ, դժգոհություն բանակցային process-ից, թե ուրիշ հող է նախապատրաստում։ Հող է նախապատրաստվում հետագա գործընթացներում ճնշում գործադրելու կոճնշումը մեծացնելու համար, հող է նախապատրաստվում նաև սադրանքների, հետագա սադրանքների համար, որոնք կարող են լինել փոքր ավելի այն մասշտաբ, որովհետև մենք տեսնում ենք, որ անընդհատ հայտարարություններ են, թե հայկական կողմերը խախտում են։ Դե բարձր չէ, մեզանից ինչ զգոնություն է պահանջում։ Այո, ոչ միայն զգոնություն է պահանջում, այլև անհրաժեշտ է սցենարներ բոլոր հատվածներում, բոլոր տեսակի սադրանքների համար։ Իհարկե սա իդեալական տարբերակն է, իսկ իդեալական ոչինչ չկա, բայց գոնե մեծ մասով հուսանք, որ Հայաստանի պաշտպանական և դիվանագիտական ուրեմն մարմինները իրենց աշխատանքը իրականացնում են։ Դե Սյունիքում միջազգային ակտիվությունը կարծես հենց այդ մտահոգությունն է արձագանքում։ Հուսանք, որ այդ մտահոգությունը մտահոգությունից անդին չի անցնի, բայց կարծում եմ միջազգային ակտիվությունը մյուս կողմից նաև զսպելու ուրեմն միջոց է, եւ այդ միջազգային ակտիվությունը միջազգային կենտրոնները օգտագործում են, որպեսզի ապագան ինչ-որ չափով կառավարեն, այսինքն թույլ չտան, որպեսզի կառավարելությունից դուրս գա այդ սադրանքների միջավայրը։ Ընդհանրապես սադրանքները զսպել հնարավոր չէ, որովհետեւ Ադրբեջանը այդ գործողությունները իրականացնել է, իրականացնելու է, որովհետեւ շատ դեպքերում դրանք արդյունք են բերել, արդյունավետ եղել Ադրբեջանի համար, բայց որոշակի առումով կառավարելության տակ պահել, թույլ չտալ, որպեսզի լոկալ բախումները դառնան լայնամասշտաբ, միջազգային հարությունը կարող է, եւ նրանք դա կարծես թե անում են։ Ավարտենք։ Հիմա Էրդողանը եկավ Բաքու, գնաց, ավարտեց իր այցը Բաքվում, արեց ինչ որ պետք էր, հնչեցին այն հայտարարությունները, որոնք պետք էին Բաքվին, սպասել Վաշինգտոնյան հայտարարության։ Ենթադրում եմ, այո, կարճ ժամանակ անց մեծ հավանականությամբ կլինի հայտարարություն, որ նոր հանդիպումն է, հանդիպման օրը արդեն նշանակվել է, մեծ հավանականությամբ դա կլինի նորից արտաքին գործերի նախարարների մակարդակով, եւ նաեւ եւս մեկ անգամ մեծ հավանականությամբ դա կլինի նորից մարաթոնյան մի քանի օրյա հանդիպում։ Այստեղ մենք ունենք որոշակի գուցե կլինի որոշակի ձգձգում կապված այլ հանդիպումներ, մենք Բրյուսելում ունենք հանդիպում, կապված Բրյուսելում հանդիպման հետ, բայց հավանականություն կա, որ գուցե նաև մինչ այդ լինի այդ մարաթոնը։